Ինչպես գիտեք, աղավնում ենք։ Փորձեմ հաճույքով ներկայացնել իրավիճակը։ Երեկ եւ այսօր բավականին շատ ապատերկատություն տարածվեց, առայն որ աղավնուն համատարածվում են եւ աղավնույում համատարած թալան է։ Ամենայն պատասխանատվությամբ ձեզ տեղեկացնեմ, որ աղավնուն մինչեւ այսօր յետ մեկ ընտանիք չի լքել։ Չկա մի ընտանիք, որ տարհանել է սեփական երեխաներին։ Աղավնույում չկա բացարձակապես թալան։ Սրանից զատ տարածվում է շատ ավելի մի վտանգավոր տեղեկատվություն, որ ռուս խաղապահները սկսել են լքել սեփական դիրքերը։ Ասեմ ավելին, ռուս խաղապահները ոչ միայն չեն լքել սեփական դիրքերը, այլ մի քանի անգամ ավել են ուժեղացել հսկողությունը աղավնոյի շուրջ։ Երեկվանից ստացել ենք բազմաթիվ նամակներ, հարյուրավոր, եւ ոչ պակաս զանգեր։ Մեծամասնությունը պատրաստակամություն է հայտնել գալ եւ կանգնել եւ ապրել եւ մնալ աղավնոյի բնակիչների կողքին։ Ցավոք, այս նամակները եւ զանգերը հիմնականում ուղեկցվում են կարեկցանքի խոսքերով։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ այստեղ որևիցե կարեկցանքի կարիք չկա։ Մենք չենք գնացել բացարձակապես զոհաբերության։ Մենք այստեղ չենք ապրում զրկանքների մեջ։ Մենք այստեղ ապրում ենք մի քանի օրը սովորական գյուղական կյանքով, այն կյանքով, որով որ մարդիկ 25 եւ ավել տարիներ ապրում են։ Եվ այս մեր որոշումը ոչ թե էմոցիոնալ է, այլ խիստ ռացիոնալ։ Եվ ևս մեկ անգամ խնդրում եմ, այն մարդիկ, ովքեր ուզում են պահել աղավնուն եւ գործորը, խնդրում եմ գալ եւ մնալ այս մարդկանց կողքին, ապրել այս մարդկանց կողքին։ Միայն այս պարագայում մենք կարող ենք հաջողել։ Եթե գոնե մեր ազգաբնակչության 0.05%-ը կարողանա գա եւ մի ինչ որ ժամանակ գոնե մնալ գյուղացիների կողքին, համոզված եք, որ մենք կբեկենք իրողությունների ընթացքը։ Ես հատուկ խնդրում եմ հատկապես այն մարդկանց, ովքեր ունեն հանգային լայն լսարան։ Այդ մարդկանց դերը շատ ավելի կարևորվում։ Սպասենք ձեզ, շնորհակալություն։